Ես վեց ամիս հեշտ մարդ իմ սպասելիքը չի արտարացրել, այ ես կանգուն է։ Ինչ սպասելիքի մասին է խոսքը։ Ես տվել եմ թակավոր տղա բանակին, ու այդ բանակը տարե կորցրել էի իմ երեխիս։ Ինչ սպասելիք ունենամ։ Մի երեխի դին տվել են, հողարկավորել ենք, մյուսին չենք կրագտնի։ Ինչ սպասեն։ Որքան ժամանակ է։ Ամսի 10-ին վերջի անգամ խոսացել եմ իմ երեխիս հետ, այդ լուրը ամսի 10-ից, հոկտեմբերի 10-ից այս կողմ լուր չունիմ։ Ամսի 20-ին հեռուստացույցով երեխին մեդալով պարգևա դրել են, հայտարարություն են կարտացել, նախարարությունով ճշտել են, որ իմ երեխես է, չաստ գնացել են, ճշտել են, որ իմ երեխես է, Ասոյան Դավիթ մենակ ինքն է պրիզի։ Ու չկա, երեխից ոչ մի լուր չունի։ Համոզված եմ, որովհետև կամավորը զենք հանձնելուց իմ երեխիս տեսել է։ Տեսել է ու չերեզներով, հեռու ծանոթներով հասել են ձի, որ իմ երեխիս 12-ին ռազմականում տեսել են, ռազմականի ձեռքում իմ երեխիս։ Ուր տարան երեխին, ինչ երեցին, ես չգիտեմ։ Իրեք ամիս ծեսկվա, դժողքի մեջ ապրամ, մինչև առեսօր դժողքի մեջ կապրիմ, թե ռազմական իմ երեխիս կպահե, ինչի կպահե, ում դիմեցինք, ում մեջ կծեցինք, ինչ երեցինք, մարդիկ, չգիտեմ, կսեն ռազմականը պահե, ինչ են է, եթե պահե, պիտի տեղեկացնե, այսինքն, ես ինձի համոզեցի, որ եթե տեղեկացնելու բան ունենա, կտեղեկացնի, այսինքն իմ կարճ խելքովս, ես չգիտեմ, բոլորը ղեկավար են, գրագետներ են, բայց ոչ մի բան դարման է իրանց բոլորի ուղեղը, բոլոր ղեկավարների, ես չգիտեմ, իրանք ինչով են զբաղված, մենակ ատորին կպնելով չէ, ով կրա այս հարցին լուծում տա, թող կան ըստի ղեկավար, ով չի կրա ելնի, ռադը քաշե իշտա։ Ես չգիտեմ ինչ եմ մտածում, կրա եւ հենց ռազմականից իմ երեխիս տվածեղնին Թուրքին, ես ամեն ինչ կրամ մտածեմ։ Դիմել եք ռազմական ոստիկանությունը։ Ռազմական ոստիկանությունը քսոր երեխա, այդպես դեպք եղել է, տեսա որ չէ, մենք փոք չենք կա, եղել է այդպես դեպք, բայց սապսեմ ուրիշ երեխի բերեցին, ցույց տվեցին, երբ որ այդ երեխին չէին տեսել, տեսել էին արտիգից Դավո, այդ մեզի որ ցույց տված երեխեն եղել է Հայաստանի մարդունից, Մելքոնյան միասնիկ, ոչ իմ տղայիս նման է, ոչ արտիգից է, ոչ է Դավիթ է, բայց կամավորը, ով որ տեսել է իմ երեխես ներկայացել է, հարցակննել են, արտիգից Դավո, ուրդեղից է Սեգե Ջաբրայելից, այսինքն դարձին ավելի հա անմիջապես հենց այս բոլոր ծնողները գիտեն, այնի գեներալը մեզի աշկալուսանքի նման ծնողներին ասել, որ հա եղել այդպես երեխա, ու հետո հերկվավ, այսինքն սխալմունք եղել, չգիտեմ ինչ եղել, ես չգիտեմ, ոչ չի հերկվես, տեղից գալիս ենք այն եզրահանգման, իմ անուն ազգանը Զուռնաչյան Լիլիթ, իմ տղայիս անուն ազգանը Դավիթ Ասոյան, երեխին պահում են 1000%, շատ վարկազներ կա, Շիրակի մարդ արտիգից, ժամկետային է, իմ տեկորս երեխին է, էլի վայկից տարել են Ջաբրայել, ինչի, վայկ երեխեն մնար վայկ, թող իմ երեխես իրա պոստում զովեր, ես մեկ կերպ, չիտեմ, կահամակերպեի, ինչ են եմ, ինչի իմ երեխիս վերցրեցին, ընտեղի ստարան հմել կործրեցին, ինչի համար, իրանց համար է ես այդ երեխեն ունեցել։ Երեխուն դիտավորալ են կործրել, երեխեն շատ բան գիտի, ավելի լավա ես նոր ասեցի, հիմա էլ եմ կրկնում, լավա հիմա ադրբեջանցիների մոտ լինի այդ երեխան, գերի, քան թե Գոր Իշխանյանի մոտ կոնկրետ ինքը, դիտավորալ երեխուն կարող է վերացնել, որովհետև այդ երեխան շատ բան գիտի, որպես Երևան չհանեն, այդ իմացած է։ Ո՞վ է Գոր Իշխանյանը։ Վաշտի հետ է եղել երեխան, Վաշտի եղը, դեղ տարակուսանքներ կա, որ վիճվել են, ինչի համար են երեխաներին ոչ ուժ են պահանջել, ոչ բան են արել, գրավյատարածները ինչի համար են տարել, առանց սապրավաշ ձայուշի, առանց եսի մինչի։ Գոր Իշխանյանը փախած է կոնկրետ ծնողներից, ոչ թե փախած է, այլ ծնողներից է փախած, հեռախոսը համարնել է ինքը փոխել նույնիսկ, որ իրան չզանգենք, չանհանգստացնենք, բայց դա տես չլինելու, ինչքան ես իմ սիրտս բաբախի, ինքը իմ հետ հարց ունենալու, որովհետև ինքը իմ թանգին տարել է։ Ինքը գնդի հրամանատարն է, մարդունի երեքի հրամանատարն է։ Ես իմ ամուսնուս հետ առանձին եմ քրեական գործարուց ու ոչ մի բան։ Համոզված եմ նրանով, որ կռվի 44 օրվա ընթացքում ընդհանրապես ինքը իր տեղում չի եղել, իր թող
սուզ էքսպերտիզան հիմա գնա բանանի 44 օրվա ընթացքում քանի անգամ իր ինքնազիգը կրակել ոչ մի անգամ բացարձակապես իսկ իսկական գնդի հրամանատարները զինվորի կողքին բերել են այ դա է եղել իսկական հրամանատարը ոչ թե փախնի բունկերից հրամանտա մի անգամ չկրակի